Բայց ինչու պահածոներն ինքը չես պատրաստում, միևնույն է, տնական ուրիշ է։ Homeland-ի պահածոներն այնքան համով են, որ տնականից չեն տարբերվում։ Ամրանն էլ աշխատելու փոխարեն հանգստանում են։ Պահապահովությունը։ Ամենաառողջ մրգերն ու բանջարեղեները, ինչ պահածոյացվել է, այնպես են մշակվում եվրոպական տեխնոլոգիաներով, որ տնային պայմաններում մենք երբեք չենք կարող նման արդյունք ստանալ։ Ինչ գիտես, որ այդ ամենը ճիշտ է։ Մայրս այնտեղ է աշխատում, ինքն է ասել, որ վատը լիներ հոմես խորուրդ չէր տա։ Ես ինչ համովա, ձերքերդ ոսկե ջրել ավետք։ Բայց իմ առածը չէ, Homeland-ը։ Homeland, սարերի համն ու հոտը։ Մեր տունը ռեստորանային համալիր, ստեղծարար խոհարարների համային բացառիկ հրավարություններ, ճաշակի և դիզայնի հիասքանչ համադրություն, հիշարժան առիթների ողջ ֆայլն ու շքեղությունը, սիրո և երջանկության իրական հեքիաթում։ Համեցեք մեր տուն։ Բարի երեկոս երեխաներ, ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր 21 TV եթերում հիմա դիտում են ինձ։ Աշխարհում օրական 13195 սկանդալային իրադարձություն է լինում, և այդ ամենը հոտս ցնդեց վերջերս, երբ որ Օսկար մրցանակաբաշխության ժամանակ դերասան Ուիլ Սմիթը հարվածեց հաղորդավար Քրիս Ռոքին, և աշխարհը միանգամից մոռացավ այն բոլոր սկանդալային դեպքերը և ընդհանուր ինչ է կատարվում ամբողջ աշխարհում, և բաժանվեցին երկու մասի։ Մի մաս ասում էր, որ պետք էր հարվածել այդ հումորի համար Քրիս Ռոքին, մի մասն էլ ասում էր, որ ոչ, պետք չէր հարվածել այդ հումորի համար Քրիս Ռոքին։ Ովքեր որ կողմ էին հարվածելուն, իհարկե ասում էին, որ Ուիլ Սմիթը իսկական հայ տղամարդու նման իրան պահեց ու իր կնոջ պատիվը պահեց ու սկսեցին գեների մեջ փնտրել հայի ու ոնց որ թե գտան մի քանի տենց գենետիկորեն աճած ճյուղ Ուիլ Սմիթի մեջ, կարելի է համարել Ուիլ Սմիթին աֆրոհայ առաջին կամ միգուցե ոչ առաջին, հաշվի առնելու, որ կա սիրուն մինաս։ Դե ինչ, Օսկարի մրցանակաբաշխության կազմակերպիչները ակադեմիան ոնց որ թե ամենից ճիշտ էր հաշվարկել և համապատասխան ռեզոնանսը ունեցավ ամբողջ աշխարհում, բայց մի բան ճիշտ չէին հաշվարկել կազմակերպիչները։ Նրանք չէին հաշվարկել կամ չգիտեին, որ կա Հայաստանի ֆուտբոլի հավաքական ու կա Նորվեգիայի ֆուտբոլի հավաքական ու կա նրանց միջև ընկերական խաղ։ Հայաստանի հավաքականի համար խաղ, Նորվեգիայի հավաքականի համար խաղ ու պար, ես կասեի։ Դե ինչ, այս ոչ սկանդալային երևանյան երեկոն առաջարկում ենք անցկացնել մեզ հետ, որովհետև տաղանդաշատ երաժիշտներ Զարա Մարկոսյանը, The Flex-ը, սցենարիստները Օնոր ու Սիփանը և Խոակին Կապարոսը ամեն ինչ արել են, որպեսզի ես 21 TV եթերում ասեմ, երեկո կա։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես դժվար է արդեն պատկերացնել Երևանը առանց տուրիստների, այդպես էլ դժվար է պատկերացնել մեր հաղորդաշարը առանց մեր հովանավորների, այնպես որ շնորհակալություն եմ հայտնում հենց նրանց։ Մեր հովանավորն է Կլեոպատրա ընկերությունը, Կլեոպատրան առաջարկում է հայկական արտադրության, հանձեռոցիկների, թղթե սրբիչների և հիգիենայի այլ պարագաների լայն տեսականի։ Ընտրելով Կլեոպատրա, դուք խթանում եք միջազգային չափանիշներին համապատասխանող հայկական արտադրանքին։ Կլեոպատրա կյանքը հեշտ է։ Շնորհակալություն Կլեոպատրա ընկերությանը։ Մեր հովանավորն է նաև Homeland ընկերությունը։ Homeland-ն առաջարկում է ամենահամեղ պահածոների ավելի քան 100 անուն տեսականի՝ բանջարեղենային պահածոներ, մարինադներ, կոմպոտներ, մուրաբաներ, ջեմեր, օշարակներ։ Հումքը իհարկե թարմ մթերվում է գյուղացուց, գնում է արտադրամաս, արտադրամասի շուկա, շուկայից ձեր սեղան թարմ վիճակում Homeland, մեր սարերի համն ու հոտը։ Շնորհակալություն Homeland ընկերությանը։ Մեր հովանավորն է նաև մեր տունը, ռեստորանը։ Այստեղ ստեղված են բոլոր պայմանները լավագույն ժամանցի համար։ Նորացված էլ ավելի ընդարձակ սրահներ, լուսային գունագեղ շոու, համեղ խոհանոց և իհարկե բարձր սպասարկում։ Մենք հոգ ենք տարել, որպեսզի ձեր բոլոր հավաքույտներն անցնեն ամենաջերմ մտնոլորտում։ Հասցեն ռաֆու 23/3 հեռախոս 096-72-00-56։ Մեր տունը ռեստորան, երբ մեր տունը դառնում է ձեր տունը։ Շարունակում ենք սիրելի հեռուստադիտողներ, ժամանակն է եկել, որպեսզի ներկայացնեմ իմ այսօրվա շատ սիրելի հյուրին, նա է երգչուհի և պարզապես գեղեցկուհի Ռոզա Ֆիլբերգը, դիմավորեք։ Սրտից մեջ էլ կյանքում այս, խենթի նման ման եմ գալիս, արար աշխարհին ճպտում է խանդավառ, իմ
չորս կողմը վարդուն ազան, հազար կարոտու երազան, ախ ինչ լավն է իմ սիրո հասան։ Բարի երեկո, Ռոզա։ Բարի երեկո։ Շատ ուրախ եմ, որ ինձ հյուրընկալվեցիք եւ միանգամից առաջին հարցը կարող եմ արդյոք այս եւ նմանատիպ հարցերը այս ու հետ տալ դույով։ Այո։ Ինչպես ես։ Շատ լավ։ Ինչով է զբաղված Ռոզան Երեկոյան եւ ով է բեմից դուրս, հա, այդ մաշած հարցը սովետից եկած տամ։ Ինչ ես անում Երեկոյան հիմնականում, ինչպես ես զբաղացնում ժամանակը։ Իրականում տարբեր, ну совершенно разные могут быть дела абсолютно. Да, разные планы. Դենց չեմ կարող ասել։ Այսինքն չկա մի բան, որ Երևանյան Երեկոն քեզ համար չի կարող առանց դրա լինել։ Думаю, что нет такого нет. Ահա։ Okay. Աշխատանք, սուրճ, ընկերների հետ հանդիպում, սրճարանում։ Мне кажется, у меня каждый день праздник и вечером, и днём, и И всегда. Որնա այն բանաձևը, որով ամեն օրը դառնում Ռոզայի համար տոն, որպեսզի ես էլ իմանամ այդ գաղտնիքը ինձ համար էլ դառնա տոն։ Ну, я думаю, что это зависит от человека, от характера человека или не знаю, какой-то настрой жизненный, то что жизнь она одна, и нам нужно радоваться жизни. Мы просыпаемся, мы уже должны радоваться, что мы проснулись, не знаю. И вот с этой мыслью я начинаю свой день, и каким бы он сложным как у нормальных людей, естественно, со сложностями бывает, я справляюсь просто хорошим настроением. Не даю возможности плохому или чему-то помешать. Куда окнема? Да, конечно. Но это большая работа над собой, я не всегда была такой. Вон цей дарач, вон цей спохвель. Ну как? Как? Со временем, аскацавош, есть в жизни некоторые ситуации, которым не нужно столько давать значения. Вот. Я с чем особо, знаете, ой, все это типа какая-то ерунда, и не стоит об этом думать. Нет, но не заострять на этом внимание. Ну, то есть прям настолько, что все, кошмар, ужас. Сейчас не знаю, что, ну, то есть как бы более подходить к вопросу холодным разумом, наверное, так. Окей. Вон цек хаскану, вор на каре, вори вра петка, вош те тахрек, аль мтацек еркаш, Եվ որը անկարևոր հարցը կարելի է այս շպիտով անցնել առաջ։ Կա կատեգորիա, որ այս կատեգորիայի հարցերը մտածելու հարցերն, այս կատեգորիայի հարցերը առհամարելու հարցերը։ Չէ, ես չեմ կարող դրանց պատասխանել, որովհետև ինքան շատ բաներ է տարբերում, ոնց կարծես։ Դա է process-ը։ Դա ֆակտն ա դրիշած, դա։ Օրինակ այսպեսի ձևակերպում հետաքրքիր համաձայն կլինես դրա հետ, թե չէ։ Հիմնականում հաջողակ մարդիկ խորհուրդ են տալիս գրել այն սիտուացիաները, որոնք մեզ մտածելու տեղիք են տալիս, եւ ջնջել այն սիտուացիաները, որոնց վրա մենք չենք կարող ազդել։ Այսինքն եթե մենք չենք կարող դրա վրա ազդել, դրա մասին մտածելը անիմաստ է, ուղղակի պետք է ջնջել, չմտածել դրա մասին եւ մտածել նրա մասին, որ ինձ վրա կարող են։ Может быть, да. Շատ լավ։ А вы чем, простите, можно вот мне так интересно стало, вы чем занимаетесь вечерами вот? Или какая у вас вообще позиция? Օ, հաղորդում եմ, բարում հիմնականում։ Երկու օր շաբաթվա մեջ, իսկ մնացած օրերին հիմնականում եթե ազատ եմ լինում, եթե աշխատանքին չի վերաբերվում, զբոսնում եմ Երևանում, ավելի շատ մեքենա եմ վարում Երևանում, ոչ թե զբոսնում եմ, այսինքն զբոսնում եմ ակերով։ Իմ ամենասիրելի զբաղմունքներից մեկը Երևանով պատտվել եւ Красивый город, красивая музыка. Да, это классно. Кстати, я тоже люблю так делать. Это круто, да. А вот зачем кататься просто? Կոնդի են նեղարանքներ. Ես իրականում այդպես բացահայտել եմ Երևանի շատ գեղեցիկ տեսարաններ եւ շատ գեղեցիկ կոլորիտային փողոցներ, որոնք կարող է եւ չիմանայի մշտապես երթևեկելով նույն ճանապարհով գործի տուն, տուն գործի, ինչպես բժիշկները։ Բայց ես, չէ, բացահայտել եմ Երևանը ինձ համար նաեւ նաև այսպիսի հաշտագ ունեմ Instagram-ում, ինքը տարածված չի, քանի որ ես եմ միայն այդ հաշտագը կիրառում, ուրիշ Երևան։ Այն հատվածները Երևանի, որ հիմնականում ոչ տուրիստներն են նկարում, ոչ մեր համակարգացիներն են նկարում, ես նկարում եմ, տեղադրում եմ, գրում եմ ուրիշ Երևան, այնպես որ եթե տեսնես այդպեսի Классный, я обязательно посмотрю, да, интересно. Կարող ես այդ ալիքին կպնել ուրիշ Երևան հաշտագի։ Но Ереван он вдохновляет, реально. Вот 5 տարի առաջ ես մոտավորապես 5 տարի եմ ապրում Երևանում ու որ նոր եկել ու
Гималь, в принципе, всегда вдохновляюсь, потому что мне кажется, что даже в стенах есть какая-то энергия, какая-то сила, какой-то истории, памяти, не знаю, это меня прям очень сильно... Так и есть. Да. И дежвар чер мегаполиси цето, мегаполиси это темп... Գժությունը, կենցաղը, որը որ չգիտես խառնա, որ ես նույնիսկ դսել եմ, չգիտեմ այդպեսի հանդիպել ես այդպեսի դեպքի, թե չէ, ասպեմ Մոսկվայում ժամեր կան, որ մետրոյում մի գուցե և դու դուրս գաս մետրոյից ու կոճակը պոկվի, որտև այդ տենց պրեսա։ Այդ մեգապոլիսից հետո ավելի հանգիստ Երևանը տեմպից չգցես քեզ։ На самом деле, вот по поводу темпа, շատ ճիշտ եք ասում, որովհետև ես Я обленилась, вон, сайт и гарен. Ну, гарен и латен. Ну, дугаска царь. Дугаска царь, скажу. У этого вичака, этого пахерика, без контраста, вот есть эта пробка химеч, этот марканц меч, айтенц, это аменича. И вдруг я приезжаю, такая классная погода, бархатная. Ну, из Ургалиса, мы там марнерные галис, ну, да, летом приезжаю. Ереване амене лав комне, естественно. Да, но нет, мне и осень очень нравится. То есть почему? Мне все нравится вообще в нашей Армении, в Ереване. То есть погода, чем классно, вот зима-зима, лето это лето, весна, то есть все четко идет. Нет вот этого дисбаланса, когда он скажет, Русастану, ну там, Шаткича, ну, Ареву, ну, то есть как бы. И вот такие контрасты, у Тенсах Ангис, Тенсах Сирюн, вот эта вот энергия. Я прям, честно, я прям вот просто... Так как сказать? Ворошитер мнас. Кайфанула я просто. Просто таким вот уличным сленгом, да, я видно сказала, ну, чики там. В принципе, мы говорим, чисто сенс хангисти меч, вот это мегаполисе, кес NPC арагутсян меча кцун, нах арагески анка апром. У кянка гнимал чес хасканум. Араганстум, ха. Ев хето хасканум, мес ворош, иншор анимаст мерцакцум мес. Стерел кай ярке. Ми па брнастум мес, кес вор мерцакцум мес, чики дес умхет, инчи хамар, вор на наградан, хето хасканум мес, вор нтану пес пет чиет мерцакцум, ев ваки пет кас бавел, кос сирас горцов. Ев ете бахтат бери, кос сирас горцов, вор гумар ашхатес. Верфи-верфи сарнана петка лицви, гардиропи хет миасин. Айо, игарки. Просто сама цель, она, да, она должна быть больше вот, творчества, получать удовольствие от работы, от того, чем ты занимаешься, а не сама цель именно добиться прям какой-то точки. Чего-то. Потому что этой точки, мне кажется, нету. Даже всегда нет, есть да. лучшие из лучших, всегда есть красивые из красивых, умные из умных, да, и это какая-то невероятная погоня за... Այսօր սովետական օլիմպիադա է հիշացնում, որ պրոստ ոնց որ պաշտպանի օլիմպիադայի մասնակցելու։ Ստոյդ զադումուցը։ Վ պրինցպի տոչկա կա վերջնական, ուղակի ըն… Դավայցի նի բուդի բամա։ Դավ էլի ոտ տոչկա։ Այդ կան էլ տոչկա չի, բայց որ վերևից նայս հա տոչկա կնի։ Օքե, ամեն մեկս մեր տոչկեն ունենք, ինձ թվում է։ Իսկ ստացվում է քեզ մոտ լիարժեք բավարարվել այն ստեղծագործական կյանքով, Да, все получается, все хорошо. Но я хотела подчеркнуть, знаете, какой момент? На самом деле в совокупности успеха как бы есть разные моменты. Это и удача, и стремление, и трудоспособность, и, ну, и вообще вожья боль просто в конце концов, да? Или Главное. Для кого-то судьба, да, действительно. Здесь нету однозначно, знаешь, вот он, например, у него не получилось попасть на какую-то большую, например, потому что он там недостоин или не заслуживает. Потому что у нас огромное количество талантливых людей, которые классно поют, прекрасно выглядят, ну, как бы и так далее. Ну, у всех как бы, у всех просто свое. И есть просто тот самый опять к чьи, еще обижаться, то есть вот как бы... ну да, нехвель на то, что как бы, ну... А что делать? Кому-то дано где-то, кому-то... Ну, то есть, нельзя так, знаете, вот прям вот раз, я вот тут вот все сделала, добилась, меня все узнали, теперь пойду покорять друг... Нет, не знаю, есть просто тащим мотацию. У меня как-то вот... Не знаю, мне всегда казалось вот то, что я как-то спокойно... I think any issue, который моим кянкум, тэнцэль урэм пэт калэнью, тэнцгэну маурэм, ястэнц узумэм, просто. То есть...
Да, карма ин хаваталу нама ми бана, чакатагрин хаваталу ми бана. Че, я просто узмем асем, вор тенсчка им меч, ничего сенс пайкар, то есть цель пайкарел хас. Просто я с ми банем хаскану, вор ойнак, это има даже мики черкери мас, ничего сенс, допустим, про кино, например, да, про фильмы. Например, у меня много, ну, есть друзья, которые актеры, да, из которых, например, я работала. И я реально, я с нами меняться, блин, красивый, талантливый, обаятельный. Как разговаривает, как играет. Ну, есть у нас, естественно. Я думаю, ну почему у нас вот тоже хочется, чтобы были вот наподобие голливудских фильмов, чтобы, чтобы потенциал этих наших классных, крутых артистов мы тоже видели. То есть вот почему бы и нет? Сегодня он может быть в Армении, завтра он может быть, не знаю, в России, в Уругвае, еще где-то в Америке, если не важно. То есть как бы... Не стоит прям так зацикливаться. Ну, мне кажется, это и просто марканс, ничего ж, вот это вот. Герагуин напатакин хаснелу, ничего ж, анимаст мгума. Ну да. Выше целин таркманем русен, яни. Чела вас тачу. Выше целин. Айсинкан, мэнк унэнк меж... Кьянки амплуан, воро петка апрэнк, ев ете мэнк эстэгі хамарэнк, ու эстэгэр реализацвэн, грэмасэн. Чэ, амэн март петка инкэ зга, инкэ эстэгі хамарате, уриштэгі хамарате, инкэ тэт инкэ тарбэрума, почему вообще надо... Эстэгі хамарате вумате уриштэгі хамарате, ну, зачем ставить конкретно, ну, типа, эстэгі? Ну, инак, допустим, я армянка, да? И вот я... Как вот, я же не сажусь, не думаю, а почему я стала популярной именно вот в армии? Ну, понятно, почему. Если ничем, Аменча Харцном, мигуца, вот ощущение, Карвалини, вот провокационно, Арцем Талис, Бацарцак. Сахосумен Гнерахама, вот Пси Мартикам, вот Метацумен, вот Иранг Авели, Медзине, Наржани, Евален, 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 Парзапес, хаскана, вор, наевор, линел, наев, эстех, гнахатват, ев, лиаржек, ержаник, линел, чуненало, вен, чкидем, техс, багас, люцан. Айо, айо, искетериан, кузумен, ойнак, инчфор, нортех, нож, инчфор, банер, тоже каранане, ну, то есть, как бы, нормально, ну, то есть, почему? Зачем ограничивать? Я против вообще ограничений в плане мечты человека, например. Երազել է հենց անսամանության մասին, այդը կարել է ամեն ինչ երազել, ինչի չի երազել։ Իսկ ոնց է ստացում կեզ մոտ ունենալ երկեր, որ մենք ասում ենք փոքր շուկա, բայց ոնց որ 9-10 միլիոն դիտումները միայն YouTube-յան հարթակում, դա ոնց որ մենակ է շուկայի մասին չի խոսում, դա ինչ որ նյուխա, մաթեմատիկական հաշվար կա, թե ուղակի դու անում ես էն ինչ-որ իրոք քեզ դուր է գալիս և պարզում է, որ դու դա 10 միլիոն մարդու էլ է դուր գալիս։ Классный вопрос. Прям, реально. Неожиданно. Да, реально классный вопрос. И все песни, которые я свои записала, сделала, они все, честно, они были прям вот реально вот по душе. То есть я делала то, что мне нравится. И, естественно, я думаю, что ни один артист или композитор, ну, певец, он не может знать на 100%, ну, песня полюбится или нет. Но изначально как бы такой цели нет, что прям, я сделаю, что всем понравилось. Ну и ну, лукавить я тоже не буду, потому что любой артист хочет этого, ну, то есть чтобы его песни нравились и его аудитории. Это нормально. Фидбэк, знаешь, love линии. Да, ну почему? Манаман, это азгавнат фидбэк. Да, я подумала, что... Да. И, конечно, хочется, бать, цель не это, конечно. И, не знаю, я прям чувствую... Вот у меня папа, вот он музыкант, очень крутой, кстати, классный. И он мне так недавно так говорит, Роза, говорит, вот я твои песни вот недавно опять послушал. И он говорит... Все твои песни, они как будто, говорит, на тебе прям шиты, как будто. Ну вот как вот шьют, да, и прям четко каждый сантиметр, миллиметр. И вот то же самое и в песнях. Я говорю, да, пап. Он говорит, а как так, говорит, получается? Че, говорит, сами те вот, композиторы там, ну про какие-то песни узнают, например, как они записались, да, истории, особенно там про первые мои, ну особенно про мой отец, да, про мои песни. Или Масенья. Да, да, конечно. Вот.
Но он, я говорю, пап, я говорю, я работаю и с композиторами, ну тут и удача тоже, и как бы какой-то, да, не знаю, и я работаю с композиторами, с саунд-продюсерами, да, вот мы все это делаем вместе, то есть идет какой-то творческий процесс, то есть я всегда люблю как-то вот участвовать в этом во всем, потому что, ну, там мне слышится что-то, я хочу добавить или убрать. Ну, это, в принципе, у многих, ну, как бы, это нормальный процесс. Но вот я именно вот по музыкальной части особенно, ну, люблю участвовать. То есть если я бы, вот, например, очень мечтаю, чтобы у меня была своя студия музыкальная, и чтобы у меня был, например, ну, музыкант свой, очень, например, хороший как друг, да, то есть чтобы мы друг друга понимали. Не просто пришел, там, ему заплатили, он сыграл, ну, грубо говоря. Вот. Ինչն է դժվարությունը, որ այդ ստուդիան չկա ու այդ մարդը չկա։ Сначала прям, я извиняюсь, Гор, можно я сначала прям кое-что скажу, то, что пришло ко мне, да, и продолжим. Я просто хочу сейчас поблагодарить моих коллег-друзей, прям сейчас реально, потому что пока мы с тобой общаемся, да, я же еще параллельно как бы вспоминаю, да, процессы все наши, и понимаю, что первый, ну, самое главное, да, это вот самое главное, это музыка и слова. Ну, то есть, вот. Я хочу прям сказать огромное спасибо моим друзьям, которые написали мне классные песни, благодаря которым я стала популярной, любимой, я надеюсь. Прям реально. Ну, то есть для начала прям вот хочу сказать им спасибо, потому что вот оттуда все начинается. То есть вот. А все остальное это уже вот как раз-таки вот этот химический процесс. Вот. Потому что этот нереальный талантище, я еще что хотела сказать, что есть, например, певцы, которые еще и пишут песни сами себе. Они круто поют и сами себе пишут песни. Это просто, это 10 из 10, если считаем, это вау, это высший талант, я считаю, который может быть. Ein Marta of Gruma, Yerkuma, это все. То есть я очень уважаю такой талант, и для меня это вот все. А все остальное, вот этот химический процесс, не знаю, вот как, почему нету, я не знаю, почему у меня нет такого. Потому что, ну, может быть, я не нашла просто, не, может быть, не сработала с кем-то, может быть, я просто не знаю этого человека, или этот человек, который должен в будущем написать со мной офигенные песни, вообще, дай бог, хиты и так далее. Вот, может быть, он не знает, что мне нужен, например. Есть Махтун, Мартин и Макс Фадеева. Вау, да, нам спасибо большое. В Макс Фадеевի հետ քո հարաբերությունը ոչ թե լինեն զակասչիկ ու բան գործանող, այլ այնպես творческий химический процесс, ընկերական ու նույն միշլենիայի մարդիկ, որոնք ստեղծեն գժական գործեր, ինչի՞ չէ։ Спасибо большое. Да, հնարավոր է. Здравствуй, Макс. Макс. Здравствуй, Макс. Մենք նոր Լինդա ունենք, այնպես որ այս կողմ նայեք. Okay. Merci, շատ, մաղթանքների համար. Почему бы и нет? Классный, крутой человек. Да. Ես էլ քեզ եմ շնորհակալ, որ եկար հյուր, բայց սա չի նշանակում, որ հիմա հաջողություն եմ ասում, սա հիմնականում ասում եմ, որ հաջողություն եմ ասում, բայց չէ, ես մեջ տեղերն եմ ասում. Իսկ կուզեմ վերջնամ ասում, ասես այն երեք արտիստները, ում ամենաշատ ես լսում հիմա. Вот на данный момент слушаю просто, может быть, я неправильно скажу. Не знаю, по-моему, она звучит так. Ройшен Мёрфи. Вот сейчас я ее слушаю. Ройшен Мёртвый? Мёрфи. Мёрфи. О, ага. Вот Мёрфи. Сейчас... Нет, боже упаси. Да, Ройшен Мёрфи. Ну, Каруга ес сахалем химаасу. Ну, то есть произношу неправильно. Okay. Вот сейчас вот ее очень много слушаю. Ройшен Мёрфи. Вот. Потом есть такая группа, называется «Газ-газ». Тоже, может быть, неправильно. Ничего хумба. Не знаю. На английском. На английском. Okay, все на английском. Красиво. На самом деле, все, что я произнесла, сейчас какое-то такое электронное чуть-чуть. Да. Немножечко, да, сейчас вот как-то вот так. А еще недавно просто реально конкретно мне понравилась песня Лепса. Не знаю, как она называется, но она такая прикольная. Ну, это песня Лепса. Да. Но она реально клевая. Вот из последних, из того, что я слушала, и прям вот вау. То есть разные, да, совершенно? Из High Artist Nerits. High Artist Nerits. Топ-3. Ոչ թե որ իրանք քեզ համար топ-3 արտիստներն են, այլ որ այս ժամանակահատվածում վերջին, ասենք, քանի ամսում ամենաշատն ես լսում կամ հավանում ես? Я не могу сейчас вспомнить, честно говоря.
А что, есть армянские артисты? Не, прекрати. Нет, я просто не помню. У меня какие-то, знаешь, у меня какие-то сейчас вспышки, типа с Инстаграма. Это же много, я просто стою, мы с Мэки Баналом, так у меня от Мэки, ну, как бы... Че, я со своим рамасим, вор, чеки там, Аканджакарнеро, Мэки Най Мэч, вор, капелла... Սրտիտ ու լսել ես։ Եթե մասում ենք անեմ տենց կուսոքներ լսել, հիմա սենց չեմ հիշում, կարող ամի բան էլ ունակ լսում էրեք, բայց չեմ հիշում։ Ինքան շատ այդ ինստագրամում այդ բաները, ու դեթի կարոտքի։ Հաղորդման շրջանակներում, մեկ այլ հեռուստալիքի հաղորդման շրջանակներում ուտում է, թե ես չեմ ասի, որ ալիքի և որ հաղորդման, բայց ես կասեմ Շանթ հեռուստանգերության տաքսի բաթել հաղորդման շրջանակներում, մենք տենց ազատ թիվի ենք, ամեն ինչ խոսում ենք, տեսել եմ մեհերին, ոնց որ տենց բոդրի էր, կյանքով լի ու սենց նպատակասելած, արդյոք ուժերը տեղն են, ամեն ինչ օքեյ է։ На самом деле Магер, он такой человек, он очень сильный, и он это просто мега позитив всегда. Это позитив, это энергия, это драйв даже, то есть это творчество, то есть он всегда в приподнятом настроении, что бы то ни было. Но в целом все хорошо, слава богу, все нормально. То есть, вот, спасибо. Я чем еще в Ортваканин, да, я кузер вед, йод, микуце Ортваканин, в Арачин Хамерга Мехриева в Операю, Мифоринке Норерекель, Хаястан, Реплецун Даличе, այդ էներգետիկան ու այդ հաճույքը, որ ստացել եմ ես հայ արտիստի համերգից, երևի շատ քիչ անգամներ է հետո եղել, այնպես որ մեհերին փոխանցի, որ սպասում ենք, կան մարդիկ, որ սպասում են այդպիսի նոր համերգների։ Իսկ ես շնորհակալություն, որ ինձ հյուրընկալվեցիր, մենք հիմա կտեղափոխվենք մեր տաղավարի մյուս հատված, որտեղ փոքրիկ խաղ միասին խաղանք, շատ հեշտ, քեզ համար կարծում եմ հաճելի, իսկ մինչ այդ ես նվերներ ունեմ մեր հովանավորների կողմից քեզ համար, Homeland ընկերության կողմից ունես այսպիսի պատոների և կոմպոտների Զամբյուղ, ինչպես նաև Կլեոպատրա ընկերության կողմից ունես այսպիսի անձեռոցիկների արկղ, կարծում եմ աղջիկների համար շատ կարևոր է հիգենայի պարագաների մեջ ունենալ անձեռոցիկների տեսականի։ Ինչպես նաև մեր տունը ռեստորանային համալիրի կողմից ունես 21%-ով ձեղչի քարտ, ինչը կարող ես օգտագործել, երբ որ գնաք այնտեղ ժամանակ անցկացնելու ընկերներով, ընտանիքով կամ գիտեմ ում հետ։ Իսկ դուք մնացեք մեզ հետ, լրատվամիջոցներ, Վարկյաններ անց Ռոզայի հետ քաղաք հետաքրքիր երաժշտական աշխարհի հետ կապված խաղ, կհանդիպենք մի քանի վարկյանից։ Վերադարձանք սիրելի հեռուստադիտողներ, Ռոզա Ֆիլբերգին բաց չենք թողել, մեկ փոքրիկ խաղ ենք խաղալու նրա հետ, ինչպես եւ խոստացել էի, խաղը շատ հեշտ է, մեր հյուրերի համար հիմնականում մի քիչ ավելի բարդ բաներ ենք ընտրում, բայց քեզ շատ ենք սիրում, հեշտ բան ենք ընտրել։ Քանի որ դու ռուսերենին իդեալական տիրապետում ես, Ռուսաստանում ապրել ես, մենք ռուսական երկերը անգլիական Google Translate-ով թարգմանել ենք, պատկերացում ես արդեն ինչքան վատ է թարգմանել անգլիացի ռոբոտը ռուսերենից հայերեն, ստացվել է ինչ որ ստացվել է, ես կարդամ այդ երկերից քառատող, դու փորձես գուշակես, որ ռուսական երկն է դա։ Լավ, փորձենք։ Գնացինք։ Եվ առաջին երկը, իմ երեխա, ես կարոտում եմ քեզ, ես քեզանից նամակներ չեմ ստանում, դուք հեռու եք և նույնիսկ չեք ձանձրանում, բայց ես կվերադառնամ, որպեսզի իմանաս, իսկ դուք իմանաս, որ երկն է սա, Ռոզա։ Ետ։ Իմ երեխա, ես կարոտում եմ քեզ, ես քեզանից նամակներ չեմ ստանում, դուք հեռու եք և նույնիսկ չեք ձանձրանում, բայց ես կվերադառնամ, որպեսզի իմանաս։ Это руки вверх? Да. Из кварьерка? Я ж тебя так любил. Крошка моя, я по тебе скучаю. Да, точно. Браво, мэк зрё. Ут зрё, окут розай. Я сейчас сам ми патасхана, ут мя вора берем кес. Ха? Я сам ворошу, мас мэм. Че, просто эси ерви раз минкаер, че? Вы сейчас вот самую легкую мне дали, чтобы потом... Пойдет тяжелая, сложная какая-то. Մեր մոտ դրամատուրգիան տենց կլասիչսկի չի, դրա համար մենք ռենդմնի ենք դնում, ոնց ենք կաղա վերջի միլիոնանոց հարցը լինի ամենահեշտը։ Լատնը։ Իսկ մենք միլիոնանոց հարց ունենք, ուղակի միլիոնը չենք տալիս։
Գնացինք։ Ահմ, բարդու բլբուլ, շոք հուլիս, գիշերներն այնքան աստղային են, դուք հասկանում եք, որ առաջին համբույրը դա դեռ սեր չէ, սա հենց այսպիսի հակադրությունների պայքարի օրենք է։ Իսկ առաջին համբույրը սեր է, թե չէ, ըստ քեզ։ Я не знаю. Որ բառը կարաս ռուսերեն ասես, բարդու բլբուլը ռուսերենում կլինի։ Շատ լավ, շոքը։ Ժարա։ Ժարա։ Հուլիսը։ Ա, это Иванушки, что ли? Да. А, что-то я не поняла, да. Тополиный пух, жара. Тополиный. Ночи такие звездные, да? Длинные, лунные, звездные. И страстные. Хаджорт Ерка, ուզում եմ միանգամից ամնացնել։ Ես միայնակ թափառական եմ, սիրում եմ Կազանովային, հավես սիրահար եւ հավես չարագործ սրտակեր, բայց ես չեմ հոգնի նորից եւ նորից գայթակղելուց, այնպես որ ես կմնամ թափառաշրջիկ Կազանովա։ Ես Լեոնտիվ։ Ու պրինցիպի հա, Կազանովան չի դարձնում։ Ահան, հաջորդը։ Ես գիտեմ գաղտնաբառը, ես տեսնում եմ ուղենիշը, ես միայն դրան եմ հավատում, սերը կփրկի աշխարհը, ես գիտեմ գաղտնաբառը, ես տեսնում եմ ուղենիշը, գունը, որ սիրո գետը կփրկի աշխարհը։ Я вот хочу вот понять, вот у меня вопрос один появился. Мне реально интересно. Да? Вы меня реально так пожалели, ну, типа такие лёгкие песни. Или вы просто подумали, что я не отгадаю? Вот эта песня, да. Мез мот напатак чи, вор... А, чтобы не, да, чтобы гостя не вогнать в было краску. Было забавно. Да. Хорошо. А это не забавно? Это очень забавно. Все. Хорошо. Елька? Вера Брежнева? Угу. Ельки, а мне? Я знаю пароль. Ай, мэнк узмэнк варду ельки ир. Дря хамаренк. Ефер ду гушакум эс ельки. Պետք է երկես, միջև վերջ, կատակեմ ամ։ Հիմա հաջորդը, ավելի բարդ, միայնակ անմշակ է, մենակությունը ձանձրույթ, ես սիրտը չեմ զգում, ես ձերքը չեմ զգում, ես ինքս որոշեցի, լրություն իմ ընկերն է, ես կնախնդրեի սխալվել, մենակությունը վիշտ է, մենակություն այնքան։ Միատել էլի։ Ա, չէ, բարդերը միանգամ են կարդում։ Это слава, да? Ворьерка? Одиночество? Да. Одиночество, сволочь. И не только одиночество. Ինձ արագ տարեք, տարեք ինձ 100 ծովի վրայով եւ համբուրեք ինձ ամենուր, ես արդեն չափահասեմ։ Խնդրում եմ, Ռոզա։ Վերցրու ինձ արագ տար ինձ 100 ծովերի վրայով եւ համբուրիր ինձ ամենուր, ես արդեն չափահասեմ։ Походу, сценарист любит группу «Руки вверх». Да, я так как-то по-особенному. Сгумаешь, чего же Ашаковен? Да. Лав, а мы ниш лав клини. Я сам мез болори сам асум, я верки барарен. А мы ниш лав клини, я сда гитем, я сда гитем. Лав, а мы ниш лав клини, а я сгуме махчикнер, минчев шапатор, хастат кне, к гнам кшелу. Это Верка Сердючка? Браво. Черт, мэс. А песня? Все будет хорошо. Еще с тем, что Карасон инна миавар у нас ду, амен харти патасхана, еще с тем, что ут миавар, батюшки дам он сардар Карасон инна, я себе математика из пикиш турлим. Хаджарт ерка, ахчикнер сирумен астхеш, айт пайле еркен кумиче варавот, ахчикнер сирумен астхеш, нерен наман астхер, ахчикнер сирумен астхеш, нерен наман астхер. Так Губин. Это губит. И это губит нашу программу. Верч. Да, все. Сколько в итоге я... Мэг, ерку, ерек, чорс, хинг, вец, йод. Им математика, им отцем, йод. Абсасвар гумарченк талис мэг, байц, навилю мэг, миллион алых роз. Мерси, мерси. Ес патакан че, вор сказнам асым кэш, чинуравурэцей, կանաց մեկ ամսյակի կապակցությամբ, որտեղ ուզում էի վերջնամ ասում, շնորհավոր է, որտեղ վերջում արված ինչ-որ բանը հիշվում է։ Համար ուզում էի ոնց լավ բաները հիշվեր։ Մերսի։ Քեզ նույնպես շնորհակալ եմ, որ եկար ինձ հյուր, բարևիր անպայման մհերին, մենք նրան նույնպես անպայման հյուր կկանչենք։ Իսկ ձեզ ելի հեռուստատիտողներ շնորհակալություն ենք հայտնում, որ այս երևանյան երեկոն ևս անցկացրեցիք մեզ հետ։ Հուսանք, մենք կհանդիպենք ամեն երեքշաբթի և ուրբաթ 22:30-ին, ինչպես միշտ 21 TV-ի եթերում։
Բարի գիշեր։ That's the way it was. Happened so naturally. I did not know it was love. The next thing I felt was you holding me close. What was I gonna do? I let myself go. And now we're flying to the star. I hope this night will last forever. I've been waiting for you. It's been so long. I knew just what I would do when I heard your song. Fill my heart with your bliss. Give me freedom. You knew I could not resist. I needed someone. And now we're flying to the star. How this love will last forever. Oh, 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 oh. Yeah, nobody loves me better. Me feel this way, ain't nobody loves me better, makes me happy, makes me feel this way. I wait for night time to come to bring you to me. I can't believe I'm the one. Feel like no one could feel. I'm a sweet dreaming. I want this dream to be real. I need this feeling. I make my wish upon a star. And hope this night will last forever. Whoa, oh, oh, oh. Yeah, nobody loves me better. Makes me happy. Makes me feel. This way. At first you put your arms around me. Then you put your charms around me. I can't resist this sweet surrender. My natural woman tender. Yeah, nobody loves me better. Makes me happy. Makes me feel this way. Yeah, nobody, baby. Yeah, nobody. Nobody, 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 nobody. Loves me better. Yeah, nobody. Loves me better. Makes me happy. Makes me feel this way. Կլեոպատրա, կյանքը հեշտ է։